ադրբեջանական այսպես էլ սահմանները արդեն դիվանագիտական հաջողություն են ավանում Վաշինգտոնյան հարթակը, ասում են, որ այդտեղ լուրջ հաջողություններ են լինելու, որ արդեն քննարկում է ադրբեջանցների վերադարձը Արցախ եւ այլն, բայց Հայաստանի պաշտոնական հրահոսը շատ, այսպես ասած, քիչ է բանակցությունների հետ կապված, քիչ տեղեկություններ ունեք, ի վերջո ինչ որ փաստաթուղթ ստորագրվելու է կամ դրա, այսպես ասած, նախադրյալներ կան թե ոչ։ Ես չեմ կարծում այս բանակցությունների արդյունքում կարելի է խոսել փաստաթղթի ստորագրման մասին, բայց պետք է սպասել բանակցությունների ավարտին, ինչու է մեր արտգործնախարարության ուրեմն հաղորդագրությունները հակիրճ և ընդամենը տեղեկատվական բնույթի, որովհետև դեռ շարունակվում են բանակցությունները և շարունակվում է խոսակցությունը, իսկ թե ադրբեջանական մամուլը ինչ անում, հայտնի է բոլորիս, պրոպագանդիստական այդ ամբողջ քաղաքականության ենթատեքստը կարելի է այստեղ տեսնել։ Այս բանակցությունները, ինչպես գիտեք, ընթանում է խաղաղության պայմանագրի կամ համաձայնագրի տեքստի շուրջ, և քանի դեռ բանակցությունները չեն ավարտվել, դրանց արդյունքների մասին խոսելը վաղ կլինի, առաջարկում եմ սպասել բանակցությունների ավարտին և սպասել արտաքին գործերի նախարարի և նախարարության արձագանքներին։ Հայկական առավելագույնը ինչ ենք սպասում, ասում ենք, որ հնարավորինս առավելագույնին հասնել այդ բանակցություններում, կան ինչ որ հստակ կետեր, որ Հայաստանը, եթե դրանց հասնի, ուրեմն դա կհամարվի հաջողություն այս փուլում։ Հայաստանի ընդհանուր առմամբ խնդիրը համապարփակ խաղաղության հասնելն է տարածաշրջանում, հարաբերությունների կարգավորումը Ադրբեջանի հետ, Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության հասցեագրումը, և այս բոլոր թեմաները ես ենթադրում եմ, որ բանակցությունների սեղանի վրա են։ Իսկ խաղաղության պայմանագիրը ինչու փոխեց իր անունը և հարաբերությունների կարգավորման համաձայնություն կոչվեց, և արդյոք սա նշանակում է նաև բովանդական փոփոխություններ են լինելու։ Ես այդ տեղեկատվությունը այդպես հստակ չէի հաստատի, որովհետև իրավական ձևակերպումներ կան, որոնք դեռ պետք է հստակեցվեն, այս փաստաթուղթի իհարկե քաղաքական քննարկման արդյունք է, բայց վերջում միջազգային իրավունքի մասնակիցները պետք է նաև տեքստի վրա աշխատեն, եթե այն արդեն հասնի ստորագրելու փուլի իհարկե։ Ես կարծում դա բանակցությունների թեմաներից մեկն է և պետք է քննարկվի։ Վաշինգտոնից էին նշել, որ պետք է ներկայացնի Բաքուն և Հայաստանը, թե ինչ անվտանգային մեխանիզմներ են պետք և այլն, այս առումով ինչ մանրամասներ գիտեք։ Մանրամասները գիտեմ այն, ինչ որ հրապարակային է, և Հայաստանի կառավարության ներկայացուցիչները, Հայաստանի վարչապետի արտգործնախարարը ներկայացրել են, որ խաղաղության պայմանագիրը որպիսի կենսունակ լինի, որպիսի այն իսկապես ապահովի խաղաղություն, պետք են որոշակի մեխանիզմներ, որոնք կերաշխավորեն այդ պայմանագրի կենսունակությունը և գործունեությունը։ Դրանք արդեն բանակցությունը, պետք է կողմերը բանակցեն, Հայաստանը և Ադրբեջանը պետք է բանակցեն, և եթե երկուստեք համաձայնության գան կլինի։ Մենք պատկերացնում ենք, որ դա պիտի լինի, օրինակ, միջազգային հանրության ակտիվ ներգրավվածությունը կլինի, դա միջազգային կազմակերպությունների տեսքով, թե երկրների երաշխավորման տեսքով, թե եւ այլն, այսինքն միջազգային հարաբերությունների պատմությունը ունեցել է այդպիսի դրվագներ, երբ որ երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման համաձայնագրերը ունեցել են երաշխավորող կողմեր, և պետք է նայել նաև այդ պատմությանը և փորձառությանը։ Իսկ այս բոլորի միջանցով հակասություն կա այստեղ։ Վաշինգտոնում բանակցությունները ավարտվելուց հետո կողմերը պատրաստվում են նաև Մոսկվա մեկնել, հա, բնականաբար այլ բան են որոշակի փոփոխություններով են բանակցությունները ընթանալու, նույն բանը չի բանակցվելու ինչ Վաշինգտոնում, սա խառնաշփոթ չի ստեղծում ի վերջո բանակցությունների մեջ, հարցերի շուրջ քննարկումների մեջ։ Տեսեք, Հայաստանի տեսանկյունից որևէ խառնաշփոթի աշխ չկա, որովհետև Հայաստանը հստակիտի ինչ է ուզում, և որևէ հարթակում միշտ պաշտպանում է այդ սկզբունքները, և այդ սկզբունքների մասին մի քիչ ավելի վաղ նշեցի, դա խաղաղության ապահովումն է տարածաշրջանում, դա Հայաստանի սահմանների անվտանգության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության պաշտպանությունն է, և իհարկե Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության պաշտպանությունը, անկախ հարթակներից սրանք են։ Պարոն Խանդանյան նաև խոսեց, որ պետք է Պեսկովի ասացների մեջ հակասություն կա Վաշինգտոնյան բանակցությունների հետ, մասին, որ իրավական հիմքերը այստեղ են երեք կողմերի բանակցությունների և նոյեմբերի 9-ին փաստաթղթի հիման վրա։ Իհարկե նոյեմբերի 9-ի փաստաթուղթը շատ կարևոր է, և շատ կարևոր է, որ այնտեղ արձանագրված շատ դրույթներ պահպանվեն, բայց նաև այստեղ հարցը այն է, թե ինչու
պարոն Կասկովը չի ասում, թե ինչ Ռուսաստանը չի պաշտպանում, չի երաշխավորում նոյեմբերի 9-ի հայտարարության սահմանված դրույթները, մասնավորապես Լաչինի, Միջանցքի, Անխոչնդոց, Անցուդարձը, Գերիների վերադարձը եւ այլ հարցեր։ Հարցը հանդիպումը միջազգային հանրության, բայց նաեւ ընդդիմությունն է քննարկվում Վաշինգտոնյան հանդիպումը, Ռուբինյանի մասնակցությունը, այսպես հայ-թուրքական հարաբերությունների բանակնած, եւ ասում են, որ ըստ էության սա նախադեպ է, երբ այսինքն Թուրքիան էլ է մտնում այս բանակցային գործընթացի մեջ, եւ հենց Ռուբինյանի ներկայությունը այնտեղ դրանով են պայմանավորում։ Արդյոք այս պահին Թուրքիան այսպես շատ կարևոր նշանակություն ունի այս բանակցություններին, եւ մենք գիտենք իրենց դիրքորոշումը բանակցությունների հետ կապված, որ հարաբերությունները Հայաստանի հետ հաստատ են այն ժամանակ եւ ամբողջությամբ լուծվի արցախյան հիմնախնդիրը։ Ադրբեջանի ուզածը։ Ես կարծում եմ սա շատ տարօրինակ վերլուծություն եւ մեկնաբանություն է, որովհետեւ պարոն Ռուբինյանը այս գործունեության մեջ միմիայն Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորմամբ չի զբաղվում, սա Հայաստանի վարչապետի եւ կառավարության որոշումն է եղել, որպեսզի պարոն Ռուբինյանը եւս ներգրավված լինի այս բանակցություններուն, եւ բնականաբար Թուրքիայի հետ հարաբերությունների հարցերը չեն կարող քննարկվել այդ հարթակում։ Պարոն Խանդանյան, դուք խոսում եք միջազգային երաշխիքներից, այդ միջազգային երաշխիքները Ադրբեջանի համար ինչքանով երաշխիք կլինեն, որ նա այո, եթե պայմանագիրը ստորագրվի, պահպանի խաղաղությունը, եթե հաշվի առնենք օրինակ Հաագայի դատարանի վճիռը, որ նա չի կատարում, բազմաթիվ միջազգային կառույցներ, երկրներ, ասում են բացի իր միջանցքը չի, բացի մի խոսքով ինչքանով ենք Իսկապես ճիշտ է ձեր վերլուծությունը, որ պիտի այդ երաշխիքները այնքան հուսալի լինեն, այնքան երաշխավորված լինեն, որպեսի հնարավոր լինի հավատալ, որ համաձայնագիրը, որը ստորագրման պարագայում իսկապես կնպաստի խաղաղության եւ հարաբերությունների կարգավորմանը, եւ այստեղ քննարկման ինձ թվում է առանցքը հենց դա է, հասկանալ, թե ինչպես է երաշխավորվելու խաղաղության համաձայնագիրը կենսունակում։ Հաշվարկելեք, թե ռուսական նախաձեռնություն չի հետևի արդյոք այս բանակցությունների։ Ինչպես։ Նիկոլ Փաշինյանն էլ նշեց, որ միջազգային երաշխիքն էլ լիարժեք երաշխիք չի կարող հանդիսանալ, նա իր խոսքում է ասել։ Գիտեք, իհարկե մենք գործընկեր մի քիչ դժվար է նկարագրել Ադրբեջանին, այնուամենայնիվ, բայց դա չի նշանակում, որ Հայաստանը պիտի դուրս գա բանակցություններից և մտածի, որ պետք է հավերժ պատերազմի իր հարևանների հետ կամ Ադրբեջանի հետ, ուստի մեր նպատակն է, որպեսզի գտնենք մի բանաձև, որով հնարավոր կլինի համակեցություն այս տարածաշրջանի բոլոր երկրների համար միմյանց հետ։ Քննարկվում է Վաշինգտոնում Հայաստանի ինքնիշխան տարածքում, այսպես ասած, ադրբեջանական զինուժի դուրս գալու պայմանը, ի՞նչ է կարծում ձեր ձեզիշ տեղեկությունը։ Ես Երևանում եմ այս պահին եւ Վաշինգտոնում քննարկումները շարունակվում են, ես չգիտեմ, թե որ փուլում ինչ է քննարկվել այս երկու օրերին, այնուամենայնիվ այդ հարցը բնականաբար միշտ մեր օրակարգում է, ընդհանրապես առհասարակ Հայաստանի տարածքային ամբողջականության պաշտպանության հարցը չի կարող դուրս մնալ որևէ օրակարգից, այդ թվում եւ այս բանակցությունների օրակարգից։ Իմ հարցին էլ էլի պատասխանեք, հա։ Հնարավոր կլինի վերջը հաստատ Ադրբեջանի հաշվառելով, որ անգամ հրադադարի ռեժիմը չի պահպանում, չէ՞ դիմա նոյեմբերի 9-ի գետերը չի իրականացնում բարբերաբար ծադրանքը իրականացնում Հայաստանի սահմանի միջնարկում ունենում ենք մենք զոհեր, իսկ իշխանությունը այդ ընթացքում շարունակում է խոսել խաղաղությունից։ Ես հնարավոր չէի համարի, ես ինչպես ձևակերպեցի, հնարավոր համարում եմ, թե ոչ։ Եթե ես հնարավոր չհամարեի, ապա չէի սատարի Հայաստանի կառավարությանը եւ գուցե չէի մասնակցի ընտրություններին այն ծրագրով, որով մասնակցել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, եւ հիմա էլ չէի շարունակի պաշտպանել իմ քաղաքական ուժին, իսկ իմ քաղաքական ուժը հավատում է, որ հնարավոր է խաղաղություն այս տարածաշրջանում, եւ անում է բոլոր հնարավոր քայլերը մեզնից կախված, Հայաստանի Հանրապետությունից կախված, որպեսզի դա հավանական լինի։ Կրկնում եմ, իհարկե Ադրբեջանը հեշտ հարևան չէ, եւ մենք տեսել ենք Ադրբեջանի ամբողջ ողջ վարկակից այս տարիների ընթացքում, եւ դրա համար մեզ անհրաժեշտ է, որպեսզի
միջազգային հանրության տեսանելիությունը մեր տարածաշրջանի միջազգային ավելի բարձրանա եւ հնարավոր լինի զսպել Ադրբեջանին այս հակամարտության շրջանակներին։ Պարոն Խանդանյան, խնդրում եմ իմ հարցերը պատասխանեք, էլի որ իրոք եք անում։ Այդ հարցերին այնքան շատ են կանադարձել։ Այդ հարցերի շատ մանրամասն վարչապետ Փաշինյանը անդրադարձել է վերջին կառավարության ծրագրի կատարողականի ներկայացման ժամանակ եւ այստեղ այս ֆորմատով ըստում է շատ մանրամասն դրա մասին խոսել։ Հիշեցնում եմ հարցս, դուք հաշվարկել եք, եթե ռուսական հակազդեցություն լինի, ամենանդեպս փորձագիտական մակարդակով կոշտ հակազդեցություն կա այդ վանակցություններին Վաշինգտոնյան, եթե հակազդեցություն լինի ինչ որ ձևաչափով, հաշվարկել եք ինչպես ենք վայելում ես։ Ես չեմ հասկանում ինչա նշանակում կոշտ հակազդեցություն, որովհետև Ռուսաստանը բոլոր պաշտոնական մակարդակներով հայտարարում է, որ կողմ է մեր տարածաշրջանում խաղաղության, անվտանգության, կայունության հաստատմանը, եւ եթե որևէ երկիր կողմ է, որևէ մեր գործընկեր երկիր կողմ է այդ սկզբունքների խաղաղության հաստատմանը, ապա ինչու պիտի հակազդի դրան։ Եթե դրա նկատմամբ ջանքեր են գործադրվում, ինչու պիտի հակազդի դրան։ Երբ որ այստեղ տարիներ առաջ քննարկում էր հայտի հանրային համաձայնագիրը, դուք գնաք եւ որպես ծրագրով ողջի ակցիա իրականացեցիք ընդհանրակազմով մտածելի դարից։ 2018 թվականից քաղաքական թիմի անդամ եք, թե մի օր ձեր ուշացավ, ինչ որ մտ քաղաքական ակցիա իրականացնա քանուն պետության, քանուն ժողովրդի, այդ թվում եւ միջազգային հայտարարություն։ Մտածել եմ եւ որոշել եմ զբաղվել քաղաքականությամբ, դառնալ քաղաքական գործիչ եւ քաղաքական ակցիաները փոխարինել քաղաքական գործունեությամբ։ Եվ երևի դա այն փուլն էր, որ ես մտածեցի, որ ես պետք է քաղաքական գործունեությամբ զբաղվեմ։ Ստացվում է, կարծում եմ։ Բարո Խանդանյան, եւ երեք իշխանական պատգամավորներ նշեցին, որ նաեւ քննարկվում է Ստեփանակերտ Բաքու երկխոսություն իրականացնել եւ այսպես փնտրվում է այսպես միջազգային առաջնային պահանջ, այսպես ասած, դրված, որ միջազգային երաշխիքներ պետք է դրվեն։ Այսինքն նաեւ այս բանակցություններում օրակարգում այս հարցն է հիմա առաջնային դրված, թե ինչ է ուղղակի պատգամավորներ Ղարաբաղի հայության իրավունքների անվտանգության եւ իրավունքների եւ անվտանգության պաշտպանության հարցը եւ երաշխավորման հարցը բոլոր բանակցությունների օրակարգում է, մենք փորձում ենք այդ հարցը եւ ինչպես գիտեք, մեր տեսակետը այն է, որ այդ հարցը պետք է կարգավորվի Բաքվի Ստեփան Ներկերտի միջև երկխոսության միջոցով, բանակցությունների միջոցով, բայց հստակ մեխանիզմների տեսանելիության պարագայում, այսինքն որպեսզի սենյակում կոպիտ ասած չլինեն Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի ներկայությունները, այլ լինի միջազգային հանրությունը շատ ներկա եւ տեսանելի բահի խնդրի կարեւորությունը։ Եվ դա պետք է դա գուցե բան հիմա գուցե բանակցվում է նաեւ դա, ես չեմ կարող դա ասել։ Միջազգային գործընկերներն ի՞նչ կարծիք ունեն այս ամենի հետ կապված։ Դրամատրվածություն կա՞ն է դրանում, թե ես կարծում եմ ընդհանուր առմամբ Հայաստանի այս դիրք որոշումը ընկալելի եւ ընդունելի է միջազգային մեր գործընկերների համար։ Այստեղ կարևորը որպեսզի Ադրբեջանն այս հարցում ավելի կարուցողական դառնա եւ նստի սեղանի շուրջ։ Եվ անկեղծ ասած ինֆորմացիա չեմ տիրապետում նախագահությունից, երբ ճիշտ եք հասկանում։